Մենք ստեղծել ենք ֆոնդ, որի ներդրումային փաթեթը այս պահին 10 միլիոն դոլար է, որը լինելու է տարբեր աղբյուրներից, որտեղ մենք առաջարկում ենք, որ գյումրեցի սեփականատերը նույնպես ինքնընտրության հնարավորություն ունի իր գույքով մասնակցի կամ իր գույքը վաճառի, եւ մենք այդ ծրագիրը իրագործելու ենք։ Ինչ ձև եք ուզում ասեմ, որ ինձ ավելի շատ հավատաք։ Ձեր հարցը ենթադրում է պատասխան։ Բոլորը ասել են, այ դուք էլ եք ասում։ Ո՞նց կերաշխավորեք, որ Երաշխիքը ո՞րն է։ Օրինակ, ես ինչ պետք է ասեմ, որ դուք համարեք դա երաշխիք է։ Ծրագրերի ֆինանսավորումը թերևս ամենամեծ երաշխիքն է։ Լսել եք ֆինանսական աղբյուրները, պոտենցիալ ներդրողներին։ Դուք լսել եք, չէ՞, ներկայ եք եղել այստեղ, որ ապահովագրական ընկերությունները ներդնելու են, բիզնեսմենները ներդնելու են։ Լսել եք դա։ Այսինքն ինչ Առայժմ երաշխիք։ լսել ենք, Բա ինչ գործնական երաշխիք եք ուզում։ Ես ձեզ բառատ տամ, որ ասում եք երաշխիք տվեք։ Ինչ տեսքով եք պատկերացնում երաշխիքը, ասեք տամ։ Բա որ չներդրեցին։ Որ չներդրեցիք, ինչ կուզենաք կգրեք։ Հարցադրումը որ տալիս եք հարազատներս, ասում եք ինչ երաշխիք կա ձեր ներդրման։ Ես էլ հարց եմ տալի։ Դուք ասեք ինչ տեսքով եք ուզում երաշխիքը, ես մտածեմ կարող եմ այդ երաշխիքը տալ թե չէ։ Ձեր ընտանիքը ինչ ներդրում է անելու։ Ինչպես։ Ձեր ընտանիքը ինչ ներդրում է անելու։ 500 000 դոլար։ Ինչ միջոցներով եք անում այդ ներդրումը։ Ես ներկայացրել եմ իմ դեկլարացիան։ Եթե ամենահուզող հարցը ձերն է, դեկլարացիայիս մեջ կտեսնեք ինչ միջոցներ։ Պարոն Ինչ ուղղությամբ։ Բնակչությունը արտագաղթում է։ Գյումրիում գործազրկություն, աշխատատեղ չկա։ Չեք մտածում առաջին հերթին աշխատատեղ ստեղծել։ Մտածում եմ, այդ իսկ պատճառով այստեղ եմ, որ աշխատատեղ ստեղծեմ։ Դուք էլ մի քիչ ձեր տրամադրությունը փոխեք։ Չի կարելի այդպես տրամադրությամբ երկիր փոխել։ Մենք եկել ենք, որպեսզի աշխատատեղ ստեղծենք։ Չեք պատկերացնում, գնում են։ Պատկերացնում եմ, դրա համար էլ այստեղ եմ։ Որ հարցը տալիս եք, պատասխանն էլ հուշեք ինչ ասել։ Պարոն վարչապետ, սոցիալական ամենամեծ խնդիր ունեցող քաղաքն է Գյումրին։ Ինչ կարծիքի եք, տուրիզմով հնարավոր է սոցիալական վիճակ փոխել։ Ոչ միայն իհարկե, բայց դա տրամադրություն է փոխում, դա ինվեստիցիա է, դա միջավայր է։ Մենք չենք ասում Գյումրի բոլոր հարցերը երկու փողոցով են լուծվելու, բայց դուք գիտեք, որ միանգամից ամբողջը անհնար է, չէ՞ լուծել։ Մի քիչ եկեք պրագմատիկ լինենք, մի քիչ ձեր տրամադրությունները փոխեք, մի քիչ ժպտացեք, այ մարդ, ինչքան ջղայն եք Պարոն սաղ։ Սոցիալական այս քաղաքի մեջ հնարավոր չէ, որովհետև Դե ուրեմն աղքատությունն անընդհատ է դիրխոր շատ։ եղեք։ Անընդհատ դիրխոր եղեք։ Տես կլինի։